Wat is lucht? Wat is het aan het kopen? Ik zou het zo Որսին ես քանի անգամ ասել դառնալ իս հարցի եմ կայք։ Կայք է, ոստին դարձ այս մայրուղ, որ առագ ընթաց գնում ես, ասնեմ ես նոր մտարդում ես, հերվից չի երել։ Դե բայց օգնենք, տեսեք համայնքի խնդիրն է, թե ձեր խնդիրը, օգնենք ցուցանակ ունենք, որտեղ այսքան գործը արված է, ես որ հետաքրքրում եմ ամեն անգամ ասել դառնալուց, չեմ դենում, Հասկանա